Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հետեւորդներ։ Բարև Սուրեն։ Ողջույն Դավիթ, կրկին քաղաքից դուրս եկանք եւ դեպի ուր։ Դեպի Օշական։ Ում հետ է պայմանավորվել Դավիթ։ Ռեժիսոր Սամսոն Մովսիսյանը մեզ այսօր սպասում։ Ահա։ Ամենաշատ բեմադրող ռեժիսորն է, շատ հաճախ է բեմադրություններ իրականացնում եւ արագ գնանք բարձենք։ Գործուն ռեժիսոր Սամսոնն է մեզ այսօր սպասում։ Գնանք բարձենք, ինչպես այդպես ստացվում, որ տարեկան 3, 4, 5 բեմադրություն է իրականացնում։ Գնացինք։ Visage Color Professional մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ կցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնս օդվից վերև չլինի։ Ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Սավա, կոգնի բարձրացնել կյանքի դվորակը, խնայելով թե ժամանակդ, թե գումարդ։ Սավա մակրող միջոցներ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Visage Color Professional մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Ողջույն Սամսոն։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք քեզ բացահայտենք քո տարածքում։ Որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք Օշականում։ Երևանից կես ժամ փաստորեն։ Այո, Երևանից կես ժամ, 22 կիլոմետր։ Ահա, իսկ ինչու Օշականում։ Ռեժիսորը պետք է ապրի քաղաքի կենտրոնում, թատրոններ այնտեղ են։ Ռեժիսորը պետք է աշխատի քաղաքի կենտրոնում եւ աշխատանքից հետո հանգիստ տեղ գա, որտեղ կարող է մտածել երևի։ Օշականում եք ծնվել մեծացել։ Չէ, ծնվել եմ Երևանում, Օշականն ենք տեղափոխվել։ Որն է պատճառը։ Ցանկությունը ավելի հանգիստ տեղ լինելու, պլյուս քաղաքում ես ապակենտրոնացնում եք քաղաքը։ Այո, այո, շատերն եմ խորտ տալիս եւ ինքս եմ մտածում մոտ ապագայում տեղափոխվել ավելի հանգիստ, բայց Երևանից ոչ շատ հեռու։ Դա ողջունելի է։ Լավ, Սամսոն, ինչից ամեն ինչ սկսեց, ինչու թատրոն, ինչու ռեժիսուրա։ Ինչու թատրոն, դեռ փոքր տարիքում, տենց 3 տարեկանում էր, որ ասում 3 տարեկանում, 3-րդ դասարանում խմբակ գնացի դպրոցում թատերական։ Հետո Երևան Մանարյանը Ագուլիս տեխնիկային թատրոն ուներ։ Այո։ Այդ թատրոն ստուդիա սկսեցի հաճախել, ապա 6-րդ դասարանից։ Սկզբում պետք է ընդունվեի դերասանական կուրս Վահեշ Ավերձյանի։ Չընդունեցին։ Չէ, չընդունեցին, այլ հետո խաղում էի Ագուլիսում ու ընթացքում հասկացա Երևան Մանարյանի խոսելը, ասեցի վարպետ, պետք չեմ ուզում տես խաղում, ինձ հետաքրքիր չի, ավելի հետաքրքիր է, որ կողքից նայեմ, ասեց ուրեմն պետքա 10 ռեժիսորա կարծում եմ, ու Գրիգորի Մկրտչյանն էր կուրս հավաքում, ու վարպետը ասեց, որ արժի հաստատ Գրիգորի կուրսը ընդունվելու, տես ստացվեց։ Ասում են, թե լավ ռեժիսորը պետք է նաև լավ տիրապետի դերասանի վարպետությանը, այդպես է, թե պարտադիր չէ։ Ինձ թվում է ցանկալի է իմանալ այդ մասնագիտությունը, ու կարծում եմ բոլորն էլ ինչ-որ չափով խաղացել են ինչ-որ ժամանակին, եւ երբ բոլորն էլ հասկացել են, որ այդ լարվածությունը կամ այդ մասնագիտությունը երևի իրենցը չի։ Ոնց որ ես ինստիտուտում 4-րդ կուրս միջի խաղացել եմ եւ ինստիտուտում եւ ինչ-որ նախագծեր են եղել թատերական, բայց ինքս մի օր հասկացա, որ չէ, չեմ ուզում։ Ինձ այդ հաճույք չի պատճառում։ Ձեր նախնիների մեջ, հա, արվեստում թատրոնում մարդ կար, թե դուք առաջինն եք։ Ես առաջինն եմ այդ բացումը արել։ Հա, ովքեր են ձեր ծնողները մասնագիտությամբ։ Մասնագիտությամբ արվեստավորներ են եւ ուսուցիչներ են։
պարզ է։ Առաջին ներկայացումը ձեր հիշում եք, որը դիտեցիք, որտեղ էր Ֆորդ թատրոնում, ինչ ներկայացում։ Առաջին ներկայացումը, որ դիտել եմ, եղել է Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում Ռոզանը։ Դա որ տարիքում էր, Մուրացյանի Ռոզանը։ Ես երևի եղել եմ շատ փոքր, դպրոցում եմ եղել ու շատ տպավորվել էր ներկայացումը ինձ մոտ ու Նելինե Խերանյան տպավորվել, հիշում եմ, ու հետո արդեն իշխոր արդեն Սունդուկյանում աշխատում էինք, հենց ասեցի իրեն, ասեցի, որ ես ձեզ դպրոցական տարիքից տեսել եմ ու շատ եմ տպավորվել ու երևի հետո Տեխնիկային թատրոն եմ շատ գնացել։ Տատիկս աշխատում էր այդտեղ վերև, կիշեք Երևանում կային տումբաներ, որոնց վրա ազդագրել էին փակցվում։ Այո, այո։ Կար քաղաքտեղ կանք, որը զբաղվում էր այդ ամեն ինչով ու նաև գովազներով, բան, տատիկս հաշվապահն էր այդտեղի։ Ու ես հենց անընդհատ միասին հենց ինքը ինձ բաներ անում, Տեխնիկային էր տանում, Սունդուկյան էր տանում, այսպես անընդհատ թատրոնի հետ կապը կար։ Այսպես։ Պարզ է, այս տունը գնելիս հենց այս վիճակում էր այս տարածքը, թե փոփոխությունների ենթարկվել է։ Ես ինչ որ տեսնում եք, դեռ ընթացքի մեջ է։ Դեռ տանիքը կա, բակը ամբողջությամբ պետք է փոխվի, ընդհանրապես այսպես շինարարության մեջ են։ Տանիքն էլ պետք է փոխվի, կոնսերագեն է շի այս։ Այո, այո, հիմա մենք հուսով ենք ամռան միջով ավարտ, տանիքը եւ բակը կբարեկարգենք ու արդեն լիարժեք ինքը դառնա հետաքրքիր։ Այո, եւ այստեղ միգուցե բակում փոքրիկ թատրոն լինի, հա, թե չեք մտածում այդպիսի բանի մասին։ Լավ է Օշականում։ Հանգիստ է Օշականում, մաքուրոտ։ Ու կես ժամ ընթանում ես Երևանից, գալիս ես ու հայտնում ես բոլորովին այլ իրականություն։ Այստեղի բնակիչները ինչով են զբաղվում։ Գյուղատնտեսությամբ։ Ինչքան հասցրել են տեսնել գյուղատնտեսությամբ ջերմոցներ կան։ Ու կարծում եմ, եթե ասենց ուսումնասիրում են Կոշականի, ասենց անցյալը դպրոցական կենտրոնն է եղել ինքը միջնադարում։ Ու հետաքրքիր է, որ զբոսնել եմ ասենց գյուղով, հետաքրքիր ինքս հին շենքեր կան շատ։ Ինձ խորհուրդ եմ տալիս բացի Մաշտոցի գերեզման այցելուց նաև ընդհանուր գյուղով զբոսնել, որտեղ այդտեղ հետաքրքիր կարծում եմ տեղեր կան։ Առավոտյան այստեղ կարելի է ձեռք բերել թարմ կաթնամթերք, չէ՞։ Ձու, միս։ Հա, բայց ես իհարկե չէի ասի, որ շատ ինքը կտրված ու տենց բան է, ավելի շատ այդտեղ մաքուրոց շնչելու համար է շատ նպաստավոր, այդտեղ նաև ձորն է գտնվում, գետով, այնտեղ միջնադարյան կամուրջ կա, այդտեղ հետաքրքիր է։ Երևանի մոտ ու տենց ոչ այդքան կտրված, հա։ Պարզ է։ Եվ կարծում եմ այստեղ պոպոկը բնականաբար շատ է։ Իմիջալից այս մեկը հասկանալի չէ, հարևանը կարող է հավաքել, թե դուք։ Հիմա որ մասը, որ հարևանը տարածքում է, հարևանը։ Բայց Սարմատ է էստեղ։ Այսինքն ափսոս թութ չի։ Թե չէ կստացվեր։ Թութ եք սիրում։ Սամսոնի հետ մեջի թեման։ Սամսոն, ինչ տվեց ձեզ թատերական ինստիտուտը։ Այսօր շատերը ասում են, որ դե փողոցից ինչ-որ մեկին տանում են սերիալ, ֆիլմեր, իմաստը որն է այդ կրթությունը ստանալու։ Չէ, ես օրինակ շատ շնորհակալ եմ այն առումով, որ նենց վարպետ եմ ունեցել Գրիգոր Մկրտչյանը, որ ինքը ոչ միայն կարծում եմ, ըստ էմ մի քիչ բանի հարցնա, թե ով կլինի քո վարպետը ու մոտ կսովորես, որ ու մարվեստանոցում կսովորես, դա շատ կարևոր է, որովհետև երևի ինքնա քեզ սովորեցնում, թե ոնց նայես ընդհանրապես թատրոն ասացին, ու մենակ թատրոն ասացին չէ մարդուն, հա։ Ու դրա համար շատ շնորհակալ եմ, որտեղ միչև այսօր ես ինչ-որ անում եմ, անտած հիշում եմ նույնիսկ ինչ-որ Մկրտչյանը մեզ սովորացրել է ու այդ չես կարող մոռանաս, ու այդ կարևոր դասերը ոչ միայն թատրոնի, այլև կյանքի երևի թե։ Եթե գնաք հետ դեպի մանկություն, այլ մասնագիտություն կընտրեիք։ Կարծում չէ։ Օ, ձեն է տալիս, բողոքում է։ Լավ, իսկ ինչ եք նախատեսում այստեղ, ամառային խոհանոց, չգիտեմ, տաղավար, ինչ-որ։ Տաղավար ու մնացած բաները կլինեն այն մասում, ավելի դեպի տանը մոտ, իսկ այս մասում այգի ենք ուզում, պտղատու բարերով կամ ջերմոց։ Ջուր, կոյուղի, գազաֆիկացված է այս տարածքը, թե։ Կա, փորձում ենք մենք էլ արդեն տունը տանը հասնել, կոյուղին ընթացքի մեջ է, փորձում ենք անել, նաև փորձում ենք այստեղ փոքրիկ լողավազան։ Օ, բրավո։ Ընթացքի մեջ է, հա։ Սամսոն, վստահաբար հեռուստադիտողին հետաքրում է, ինչու ոչ նաև ինձ։ Ասացիք 2-3 տարի առաջ է կա ձեռք բերել այս տունը։ Չէ, անցած տարի օգոստոսին։ Ահա, արդեն հասցրել էր ամեն ինչ ցանկանալ։ Այո, միանշանակ։ Եվ եթե գաղտնիք չէ, մոտարապես ինչ արժեր այս հողատարածքը տնակի հետ միասին։ Այս հողատարածքը մոտավորապես արժեր 18,000 տնակի հետ միասին, այդքան է ինքը։ Ու այդքան էլ մի քիչ ավել պետք եղա, որ ինքը դառնա բնակելի։ Այո, 3 տարի առաջ երևի դրա կեսը հատկապես շինարարության մասով մի քիչ ավելի կարծում եմ աճելի կլինի։ Իսկ ովքեր են այստեղ ապրում, ուր գնացին։
Այստեղ բավականին երկար ժամանակ, մոտավորապես 20 տարի ոչ մեկ չի ապրել։ Այս ինքը ասենց թողնված էր մամա երտունը, ուղղակի նախկին տերը որոշեց վաճառել։ Վաղուց Հայաստանից հեռացել է։ Չէ, այստեղ էր, այստեղ էր, ուղղակի ինքը ասում էր, որ ժամանակ չունեն, ոչ էլ դրամատուրգություն ունեն զբաղվելու տարածքով, այսինքն ես որ տեսա, ասեցի, չէ, կարելի է զբաղվել, ինչի՞ չէ։ Չվախեցաք այս ամենը գնել։ Ես վախենալու էր, շատ վախենալու էր։ Բայց հետո հասկացաք, որ հասկացանք, որ արժ էր։ Ամեն ինչի մեջ կարելի է թաթախվել։ Եթե ներկայացում կարողանում եք բեմադրել, ապա կարող եք նաև տուն վերանորոգել կամ հողատարածք մշակել։ Ճիշտ է։ Ինչի մասին եք բեմադրում, որն է ձեր թեման։ Իդեպ կարծիք կա, որ դուք ամենա այսպես շատ բեմադրող ռեժիսորներից մեկն եք Հայաստանում, կարող է տարեկան 7-8, 10… Չէ, այդքան չի լինում, 4-5։ 4-5, դա էլ է շատ։ Մա ռեժիսորներ կան, որ 2-3 տարին մեկ մի բեմադրություն են։ Դե կարծում ամեն մեկը ունի իր ռիթմը, հա, որով աշխատում ա, նաև կյանքի ռիթմ ունենք, չէ։ Երևի ամեն մեկը ըստ իր ցանկության կամ ռիթմի կամ անհրաժեշտության։ Իսկ բեմադրում երևի ամեն ինչի մասին ինչ-որ պակաս ունի կամ ինչի կարիքոր կա կամ կուզենայի որ լիներ, սենց։ Ու քանակի ընդհանրում շատ բանի կարիք կա, էլի։ Հա։ Իսկ ստացիոնար թատրոնում որից է աշխատում եք, թե ոչ։ Տեխնիկային թատրոնում Հովհաննես Թումանյանի անվանը։ Ոչ, բեմադրում եք տարբեր թատրոնում։ Տարբեր թատրոնում հրավեր։ Եթե բոլոր թատրոններում բեմադրություն։ Եթե բոլոր, հա։ Իրականացրել եք։ Եվ որն է ամենաստացված ներկայացումը ձեր կարծիքով։ Ոչ, ճիշտն ասած, եթե ես այսպես անդրադառնամ իմ վերջի բազար առած բոլոր ներկայացումներին, իմ կարծիքով դրանք ես չեմ հավանում, էլ ես միշտ որ անում եմ, ինձ թվում է, էլի կարելի էր ինչ-որ բան աշխատել, էլ ինչ-որ բան պակասա, ու երևի դրա պատճառով որ էլի ես ուզում ներկայացում անել, որ ուղղես երևի ինչ-որ նախկինում չես արել։ Որովհետեւ եթե բավարարված ես առածով, դու մտածես, որ վերջ, ես արեցի ու ինքը ինձ շատ բան ա, ինձ թվում է ինքը տխուր կլինի, էլ։ Իսկ ամենաերկար կյանք ունեցող ներկայացումը որն էր ձեր։ Ալիսան հրաշքների աշխարհում տեխնիկային թատրոնում առաջին իմ բեմադրություններ բանակ գնալուց առաջ ինքը արդեն 2012 թվականին ինքը միջև հիմա գնում է Ալիսան ու որն է հաջողության գաղտնիքը, որ մանկական է, հա։ Չեմ կարող ասել ճիշտն ասած, ինքը հա երեխեքին հետաքրքիր է կարծում, երևի այդ քերրի գաղտնիքը, որ ասում եմ մեծերիս համար կարող անհասկանալի լինի, բայց երեխեքը կհասկանան, երևի այդ ներկայացման մեջ ինչ-որ ձև գտել ենք, հա։ Երեխաները ավելի բարդ հանդիսատես են։ Չնայած նրանք ավելի հեշտ են ընդունում պայմանականությունը եւ պայմանները, որոն որ գտնվում են, ասում են։ Հա, իրանք այդ թատրոնի պայմանականությունը շատ խաղը հեշտ ընկալում են, իրանք շատ բան անհրաժեշտ չի, բայց նաեւ իրանք է դժվար այն առումով, որ եթե հետաքրքիր չի, հետաքրքիր չի, էլ։ Այս հատվածում ինչ է լինելու։ Այս հատվածում ցենց լինելու այստեղ ամառային ինչ-որ մասնստելու համար, աթոռներով, բան, ցենց փոքրիկ տարածք։ Ահա, որտեղ կնստենք եւ փակվի այս մասը ցանցով։ Ձեր տան առաջի հյուրը մենք ենք, թե հյուրեր եղել են։ Առաջի հյուրը դուք եք, ի դեպ։ Հա։ Այո, այո։ Մոտներս խերով, վայ։ Մի քանի երևի, հա, ամսական է։ Մի քանի ամսական է, նոր ամիս ու կես երևի կլինի, իրեն դեր տանից դուրս չենք թողնում։ Ինչու՞։ Որ վախենում եք գնա եւ էլ չգա, չէ, դեռ այդ տարիքին չի ասել։ Ասում են շները հավատարիմ են։ Շները հավատարիմ են, այս շունը շատ է սիրում խաղալ բոլորի հետ։ Ուհ։ Նա համոզվեք, հիմա ձեր մոտը կմոտենա ինքը շուտով։ Ատամները քոր են գալիս։ Ատամները քոր են գալիս, հա։ Ուհ։ Կարևոր է ագրեսիա չի խաղա։ Միջալուց, հա, անսպասելի էր, մտանք տուն եւ լիովի, այո, այլ միջավայր։ Ինձ համար այն ամենայնիվ անսպասելի էր։ Ում հետ եք այստեղ բնակվում։ Մայրիկի հետ, առայժմ։ Առայժմ, այսինքն մոտապագայում պատրաստվում եք ամուսնանալ։ Այո, այո։ Որ թատրոնի դերասանուհին է ձեր ապագակին։ Դա լավ է, թե վատ։ Կարծում եմ ինչ որտեղ պետք է լինի, որտեղ աշխատանքի մասին չխոսեն։ Հա, եւ չպիտի լինի մարդ, որ ասի ինձ համար բեմադրի, չէ։ Ընդհանրապես այո, շատ հաճախ ռեժիսորի կինը շատ խանգարում է, հատկապես երբ որ ռեժիսորը թատրոնի ղեկավարն է, թատրոնի բնականոն ընթացքը խաթարում է, այդպես է կարծում, թե ոչ։ Լինում են դեպքեր, տարբեր, ինձ թվում է։ Եվ ինչ մասնագիտություն ունի ձեր ապագա կինը։ Հաշվապահ։ Լյովին այլ մասնագիտություն։ Այո։ Լավ, թե ներկացրեք ձեր տունը, ձեր իրերը, արտավազդ մրցանակը, որ ներկայացման համար է տրված արտավազդը։ Առաջին անգամ ստացել ենք քիթը ներկայացումներ։ Ահա, եթե ընդ ամենա
մենք ուսանող էինք, նոր էինք ավարտել ինստիտուտը ու տենց մեզ համար շատ տենց մեծ առաջին անգամ ասացիք ստացել եք, մի քանի արտավազ ունեք։ Այո, հա։ Հա, քանի։ 6 6 արտավազ։ Հա։ Լավագույն ռեժիսուրա թե լավագույն ներկայացում։ Լավագույն ռեժիսուրա ՎՀԿ-ի ներկայացման համար Google TV տեխնիկային թատրոնում, հետո արդեն հիմնական ներկայացումների, ըհը, թե մանկական թե մեծերի։ ըհը Գոշիկներս վնասում է, բայց ոչինչ, լավ, լավ, ոչինչ։ Ասացի, չեք մոտենա հերթով։ Հա։ Կոտերը շատ գումար է վաստակում, շատ ներկայացումներ է բեմադրում, այնպես որ նվեր կառնի ինձ փչացրա, որքան ցանկանում ես։ Լավ, ինչ ունենք այստեղ։ Այստեղ հիմնականում ցենց տարբեր տեղերից բերած ինչ-որ բաներ են։ ըհը Կոպենհագենից առաջին անգամ որ երկրից դուրս է եկել։ ըհը Փառատոներ, որտեղ ռեժիսորներ էին, սեմինարներ էր Շվեդիա ու Կոպենհագեն։ Ու Կոպենհագենում 1 օր էինք մնալու ընդամենը։ Ընդամենը։ Ու Շվեդիայում հետաքրքիր էր իհարկե, բայց թե բոլորը ուզում են տեսնել Կոպենհագեն ավելի հետաքրքիր է, ու այս արցանի մասին դա մուլտիկից գիշենք սովետական ջրահարցին։ Այո։ Ունեի դες մոտավորապես 4 ժամ։ Ասացի, խնդրում եմ, էլ ինձ շուտ փողեք, ես ուզում եմ մի հատ գնամ կարևոր բան։ Գնացի ջրահարցի մոտ, հա, այտենց Սուրջ վերցրեցին, ստացի ու այն մուլտֆիլմի տեսարաններ, լիքը սենց տուրիստներ էին այդ արցանի մոտ նկարվում էին, այս ջրահարցը սենց տխուր, մենակ այդ ամենից հեռու սենց ստաց էր, սենց որպեսի շողություն ինքը եկավ իմ հետ, իրանք Հունաստանից են։ Հունաստանում ինչ է կանում։ Հունաստանում Հայաստանում էի։ Ընդհանրը Հայաստանում։ Ընդհանրը Հայաստանում էի։ Սկրակովից է 3 անգամ եղել ենք այդ փառատոնը։ Ուսումնասիրեցիք հին հունական ամֆիթատրոնները։ Հետաքրքիր էր, հա, հետաքրքիր էր, շատ հիմնականում աշխատում էի գնալ այդ բոլոր տեղերը ու այնտեղ ամենահետաքրքիրը, որ Էպիդավրոսում փառատոն էր անցնում թատերական, հին հունական դրամայի ու այնտեղ նայեցի երկու ներկայացում՝ Մեդեա, մեկ էլ Պրոմեթեուսը շղթայված։ Բավականին 150,000 հանդիսատես կար այդ օրը։ Այո, եւ ամենահետաքրքիրը, որ ձայնը մինչև վերջին բնականաբար այդ վերջերում էր նստած։ Այո, Թոմսը Ջանը։ Հա, բայց ձայնը լսվում էր նույնիսկ այսպես փոքր շշուկը, ձայ զերքերի շարժը լսվում էր մինչև վերջ։ Ինչը չես ասի մեր թատրոնի, մեր թատրոնների ակուստիկայի մասին, այո։ Միանշանակ։ Շատ վատն է եւ դերասանները փորձում են հատկապես մեծ դալիչներում շատ բարձր պաթետիկ գոռալ, որպեսզի մինչև վերջի շարքը լսվի։ Ահա։ Այսպես է, Միացյալ Նահանգներից է, այդ գնացել ենք էլի փառատոնի, այնտեղ կա այգի, բուժգար բնակոչվում, այնտեղ տարբեր աֆրիկյան երկրներից այնպես էկզոտիկ միջավայրներ է սարքած, ու կարող ես ամեն տարածքում այդ երկրի մշակույթին ծանոթանալ։ Սենց ինչպեսին էր Միացյալ Նահանգները ձեզ համար, օրինակ ռեժիսորի, թատրոնի հատկապես ռեժիսորի, հա, թատերական ռեժիսորի, այնտեղ օրինակ դուք անելիք ունեք։ Ընդհանրապես ինձ թվում է, որ ես ստեղից բացի ուրիշտեղ անելիք այդքան էլ չունեմ, որովհետև քո երկրում ինձ թվում է բոլորս էլ սենց մեր երկրում ունենք անելու բան։ Դրսում կարելի է գնալ աշխատել, ծանոթանալ, տեսնել, շփվել, միանշանակ հարստացնում է, բայց բոլորս անելիքը կարծում եմ մեր երկրում է։ Եվ այնտեղի թատրոնը համենայն դեպս այդքան դրամատիկ թատրոն է, այդքան զարգացած չէ, ինչ չես ասի մյուզիկլի մասին։ Մյուզիկլի մասին մենք որովհետեւ մեծ շոուների մասին։ Մենք մյուզիկլը դիտեցինք եւ դրամատիկ ներկայացումներ, հա, միանշանակ դա իրանց ավելի շատ ռադիոցենիան է, entertainment-ը, то есть իրանք զբաղվում բան, բայց որոնք որ դրամատիկ ներկայացումներ, կոպես այդ մեր համար մի քիչ շատ պրիմիտիվ էր կամ ծանրալի էր, էլի արդեն այդպես ինչ-որ բան չկար, բայց մյուզիկլներ միանշանակ իրանք շատ հետաքրքիր էին։ Պարզ է։ Մյուս իրերի մասին խոսենք, հա։ Մյուս իրերից այդեղ հուշանվերներ է տարբեր տեղերից, նվեր է։ Խարիոգրաֆ Արինա Արարատյանից իմ ծնունդին, ես Ձուկ եմ համաստացին, Արինան ասարկե ձերքի աշխատանք համ։ Ես շատ լավ ճանաչում եմ Արինային եւ գնահատում նրա գործունեությունը թե պարարվեստում, ի դեպ թե թատրոնում։ Թատրոն, այո։ Միասին աշխատել ենք մի քանի աշխատանք ու վստահում շարունակելու ենք, այսպես։ Ես երբ որ տեսա իր ասարկածն, ասացի, որ ինչ հետաքրքիր բան, ինքը ասաց՝ լավ։ Հետո սա հայտնվեց, մոտ մեջը գինի էր։ Անցյալ ժամանակով։ Գինի էր։ Էր, այո։ Ստեղ ես թատերական ինստիտուտում եմ դասավանդում, նաև ես ավարտական կուրսի, երբ որ ավարտեց վերջի կուրսը, ասենց նվիրել էին երեխեքը։ Ինչ է գրված։ Շնորհակալ ենք, որ մեզ դիմացաք։ Կուրսը դες անչափ սիրում է, միշտ աստղիկներ դες։ Կան ուսանողներ, որ ոնց հետ շարունակում եք ձեր գործունեությունը, զբաղեցնում եք ձեր ներկայացումներում։ Փորձում ենք, ընդհանրապես փորձում եմ միշտ երրորդ կուրսից, երբ որ արդեն
ինչ որ չափով ադապտացվել են, նաև ներկայացումներում զբաղվածին են, որտեղ կարծում եմ դա շատ մեծ փորձ է իրենց համար, որտեղ երբ որ թատերական ինստիտուտ գալիս, պատկերացումներդ բոլորովին այլ են, բայց երբ որ ռեալ թատրոնում ես արդեն աշխատում ու շփվում, հասկանում ես, որ մի քիչ տարբերվում է ամեն ինչ։ Ու այդ փորձում ենք, այդ փորձը երեխեքին ամեն դեպքում ընդգրկել են։ Ինչ եք կարծում, ինչը կարելի է փոխել թատերական ինստիտուտում, որ փոքրինչ ավելի բարձրանա ինստիտուտի այսպես որակը և հետաքրքրությունը դեպի թատերական ինստիտուտ ավելանա մեր հասարակության մեջ։ Անընդհատ խոսում են միավորելու մասին, իսկ այդ բաները այսպես ես փորձում եմ ինչ խնդիր որ լինում է, այսպես փորձում ես դու անձամբ ինչ կարող ես անել։ Կուրսի հետ, երբ որ աշխատում ենք, մաքսիմալ փորձում եմ, ու պարոն Բաբանի կուրսում եմ աշխատում, ասիստենտ, ցենց մաքսիմալ փորձում ենք հետաքրքիր դառնալ process-ը, երբ որ ուսումնական process-ը, այն ինչ որ քեզ պակասել է ուսման ժամանակ, փորձում ես որ ուսանողին դա լինի, որ մաքսիմալ ինքը շատ բան իմանա, հետաքրքիր դա հիմնականը, երբ որ շփվում ես, լինում է որ բացի սեփական ցենց շատ մոտ վիճակից ուրիշ բան հետաքրքիր չի, հետաքրքիր չի աշխարհում ինչա կատարվում, հետաքրքիր չի կողքի թատրոնում ինչա կատարվում։ Իսկ այս շատ վատ է, որովհետև եթե դու ուզում ես լինել մի ոլորտում, դու պարտավոր պետք է բոլորով հետաքրքրվես, էլի, որովհետև մենք սաղս իրար կապված ենք։ Ու ինձ պետք է հետաքրքրի, թե դու ինչ ես անում, որովհետև ես բոլորս մի ընդհանուր գործի համար ենք ես աշխատում, բոլորս նպատակը մեկն է, մենք կարող ուրիշ բաներ անենք։ Մենք դեռ կանադառնանք այս թեմային, նվերներ ենք վերել։ Կարող ենք գնալ խոհանոց, հանձնենք նվերները եւ ապա կվերադառնանք, կշարունակենք մեր զրույցը։ Այո, ի՞նչ ես անում։ Ի՞նչ ես անում։ Գնացինք դեպի խոհանոց։ Գնացինք։ Բայց ինչո՞ւ մենակ ին ոտերին կպնում։ Դավիթը ոտքեր ունի, ինձ կոշիկ է, Դավիթը աշխատում ա դու, ավելի հիմնականում այդքան չէ, այտենց դրա համար կոկոշում, այդ կոշնորոքները ես մայրան հետ արկիր են։ Հա դու էլ պահել ես։ Ես էլ պահել եմ։ Ես է կպահել։ Գնացինք նվերներ հանձնելու։ Գնացինք։ Սամսոն։ Այո։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրահատուկ համ եւ բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Սամսոն մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով եւ ամենակարևորը շատ համեղ։ Կարքախոսը հիշում եք, որ հիշացնենք, իմանանք, հիշենք նորից։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն շատ։ Սամսոն։ Այո։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են և կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնացնում է ախորժակ։ Սլաբադա բուսայուղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլաբադա ապրանքանիշից։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն, մենք մի հենց սրանից էլ օգտվում ենք։ Շնորհակալ օգտվել։ Սամսոն, կանանց կերպարը էլ ավելի լավ հասկանալու համար կարիք լինում է մազերի գույնը փոխել։ Շատ հաճախ, շատ հաճախ։ Խորհուրդ եմ տալիս փոխել մազերի գույնը պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալորի մասին է, այստեղ նաև խնամքի և հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալոր։ Հա, անպայման կարելի օգտվել, կարծում եմ։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Շադրություն, Սամսոն, նորույթ հայկական շուկայում Սավա մաքրող և լվացող միջոցներ։ Սավա սպասք լվացող հեղուկը հեշտությամբ կերասնի յուղային հետքերը անգամ սառը ջրում։ Սավա ճարփերացնող միջոցը գազօջախների, վառարանների, թավաների, այրված և արմատացած հետքերից ազատվելու համար է։ Մի փնտրեք տարատեսակ միջոցներ, վստահեք Սավա ճարփերացնող միջոցին։ Սավան հեշտությամբ մաքրում է դժվարանցանելի կեղտաբծերը և ապահովում իդեալական մաքրություն։ Բացառապես եվրոպական հումքերով
ծրագրով, գերմանական տեխնոլոգիայով բարձրակարգ հայկական արտադրանք։ Խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ, հարցրեք բոլոր խանութներում։ Վստահ եմ, Սավան կդառնա ձեր ընտանիքի լավ վագույն օգնականը։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, Սամսոն։ Ահա, մենք գտնվում ենք ձեր խոհանոցում, դե պատմեք, ինչպիսի խոհարար եք։ Թատրոնում լավ, իսկ խոհանոցում։ Խոհանոցում այդքան չէ։ Խոհանոցում տենց բարձ բաներ կարողանում եմ սարքել արագ սնվելու համար։ Հիմնականում տանը տենց շատ չենք սնվում, դրսում ենք, որովհետև որվա մեծ մասը անցկացնում ենք փորձերի մեջ, տենց քաղաքում հիմնականում չի ստացվում տանը լիարժեք։ Քանի որ հիմա առանձնատուն ունեք, պետք է սովորեք այնուամենայնիվ միս խորովել։ Դա միանշանակ փորձենք դրանով զբաղվել մոտ ավագայում։ Մայրիկն է պատրաստ։ Հա, բայց հիմնականում դրսում ենք սնվում, որովհետև տենց տանը, ասեմ, հիմնականում լինում ենք երեկոյան եւ առավոտ շուտ։ Առողջ է պետք սնվել, իսկ առողջ կարող եք սնվել միայն տանը։ Այո, դրսում չգիտեք ինչ են հրամցնում։ Ձեր հա ճամփորդությունների մասին վկայող մագնիտները, դե պատմեք, որտեղ եք եղել։ Մի մասը այս կողմում են, մի մասը այս կողմում են։ Այս կողմից սկսենք, հա։ Կուբայում եք եղել, հա։ Չէ, սրան Կուբայից չեն, վանից են, Մայամիից են։ Իրանք Թբիլիսի, Եգիպտոս, Նոր Սուլտան, Ղազախստանում անցածալի բեմադրություն եմ արել ընտեղից։ Հա։ Հա, ներկայացում։ Ինչ էիք բեմադրում։ Այդ գործը ստեղ արել եմ ես մարքեթինգի Քրիստոֆեր ներկայացումը աուտիզմի սինդրոմով տղայի մասին, իրանք ներկայացում Մոսկվայում որ փառատոնի դարանք, տեսան ընդ իրանք պրոդյուսերը թատրոնի ու հրավիրեց իրենց մոտ այդ պիեսը բեմադրելու։ Ինչպիսին է այնտեղ թատրոնը։ Պետք է որ հարուստ լինի։ Հարուստ, հա։ Այդ շատ ճիշտ բառ է, հարուստ։ Ընդամենը այդքանը։ Ու դա բերում է, կարծում եմ, ինչ-որ ժամանակ հետո բերելու է տարվա իր արդյունքները, որովհետև այն թատրոնը, որտեղ ես գնացի, իրենք նաև պլաներում կար, իրենք ասում են ամեն տարի մենք ուզում ենք տարբեր երկրներից տարբեր ռեժիսորների հրավիրել մեզ մոտ աշխատելու, որտեղ ուզում ենք, իրենք լավ հասկանում էին, որ իրենք խնդիր ունեն, որպեսզի զարգանա ու ավելի բացվեն, ու իրենք ֆինանս ու միջոցներ չէին խնայում ընդհանրապես դա փոխելու համար։ Թե տեխնիկական առումով, թե մնացած առումներով, ու հետաքրքիր բան, որ օրինակ ինձ դուր եկավ, ունեին թատերական sense ինչ-որ համայնք ունեին, ու երբ որ մեզ ներկայացում պրեմիերան եղավ, Ղազախստանի համարյա բոլոր քաղաքներից թատրոններ որտեղ կան, ռեժիսորներ, դերասաններ, բան հրավիրել էին պրեմիերային, բոլորը եկել էին պրեմիերային, ու sense դիտում եղավ, հետո sense միասին ինչ-որ խոսել, քննարկել, ու հետո հրավեր ստացա արդեն ըստ մոտ ժամանակում ակտաուի թատրոնը մարդը մեղադրություն անելու է, ասենց ինձ մոտ այդ բանը կա։ Աստեղ կարող դեսնել այս միակ մագնիսը, որ ես այստեղ չեմ եղել, բայց կլինեմ, սա իմ ներկայացման նկարիչներից Անջելան Գալստյան, որ արդեն ցավոք մեզ չի, Իտալիայից էր վերել, Ռոմից։ Հա, Ռոմ պետք է գնալ։ Հա, ինձ էլ է թվում, ցավը պետք է ուղել եւ գնալ Ռոմ։ Կլեոպատրա եւ Ցեզարը բեմադրել կամ չգիտեմ Անտոնի եւ Կլեոպատրան։ Այստեղ ավելի sense։ Մս Շվեդիայից, Նորվեգիայից, այս Լեհաստանից մի քանի հատ կա, Նյու Յորք։ Այս կարծեմ իմ հիշերով Քաթարից է։ Ահա։ Այսպես, սա այս վերջինն է, Ավստրիայից։ Ժամացույցի մեծը կար նաև, բայց որոշենք փոքր ավելի ինձ։ Վիենայում էիք։ Այո։ Սկզբում Լեհաստանում էինք, հետո Ավստրիայում։ Այսպես էլ Հունաստան, Եգիպտոս, Պրահա։ Մենք հետաքրքիր որ Պրագայում եղանք, հետո եղանք Կրակովում, իսկ Կրակովը ասում փոքր ինձ։ Պրագա իրոք տենց ինչ լեզու եք շփվում դերասանների, տիրապետում եք անգլերենին, թե թարգմանչի միջոցով։ Չէ, անգլերեն տիրապետում ենք։ Անգլերեն, ռուսերեն։ Ղազախստանում էլ հետաքրքիր, խոսում ենք ռուսերեն, բայց տեքստը ղազախերեն էին խաղում իրանք ներկայացումը։ Հա։ Ու Պոմրեժը ինչ-որ չի հասկանում, ինքը բնականաբար թարգմանում էր, բայց այսինքն մոտավորապես մի 5 օր հետո, որ տեքստն էլ գիտեսն էր PS-ի, արդեն սկսում ես այսինքն հասկանալ ինչ են խոսում, էլի։ Հա։ Նույնինչ մոտ Ռումինիայում է տեղի ունեցա։ Ինչ ունեք այստեղ։ Այստեղ էլ շարունակում ենք, այսինքն Ղազախստանից այս հուշանվերներն են, այսինքն։ Ահա։
Եկել են ինքը Շվեդիայից, ինքը ասենց իդեպ բանում, այս ձին կարմիր ինքը Շվեդիա խորհրդանիշներից, հա։ Ասենց բոլորը իրար նվիրում են իրան, ինքը ասենց իրան, ինքը ռուսական չի, ինքը շվեդական, ասենց ինչքանով էլ նմանա, օրինակ ասենց դիտեն այն ռուսական մատրաշկան նման, չէ, ինքը Շվեդիայից է։ Աստեղ են գրքերն են, որոնք կարդացել եմ։ Harry Potter, հա։ Հա, ես մեծ ֆանատ եմ Harry Potter-ի, ես եկա համոզվենք էլ ինչ որ մասում գերինեն էլի Harry Potter-ն է։ Ձեր կերպարի մեջ ինչ որ բան կա Harry Potter-ի։ Կապիշոնն է։ Ազդեցություն։ Այսպես ասենց ինչ որ տարբեր բաներ կան, ես, հա, ես մենք բանում Օմսկում փառատոն էինք մասնակցում Ատլանտչապիկով։ Այնտեղ կան ճապոնացիներ, իրենք ներկայացում շատ հավանել էին, ներկայացումը վերջում ասենց մոտեցին օրիգամիա, նվիրեցին, ասացին, որ ինքը հաջողություն է բերում, ասենց պահում եմ, հուսով երևի ճիշտ է։ Պիեսներ չեմ տեսնում այստեղ Սամսոն։ Պիեսները ասենց առանձին են, բայց կարող եք տեսնել ամենակարևոր ասենց Շեքսպիրը, Շեքսպիրը դարակը, հիմնականում այն ինչ որ անդրադարձել է երբևիցե Շեքսպիրին։ Չէ, կուրսում եմ անդրադարձել, մի տեսակ ասենց երևի ասենց բան կան, չի, բայց ասենց մի քիչ կամաս վախ, ոչ թե վախ, այլ ասենց էլի որ ոնց որ չմոտենա, ասել է հերինակին ասենց։ Հուսամ մի օր եւ ոչ գործը, եթե մեմադրեք։ Չգիտեմ, ասենց մի ժամանակ ասենց միջամարային գիշերվա երազներ ասենց բան անում, հետաքրքրում։ Այդ որ վերցրեցիք, այս Ղազախի ՎՓ պրեմիերան եղավ ներկայացման Աստանայում, իրանց մոտ միշտ բան կա, ասենց ավանդույթա ներկայացում վերջում ինչ որ բան են նվիրում ռեժիսորին։ Ասենց Ձիու, հա Ձիու, ինձ թվաց սադոմասոխիզմ։ Չէ, չէ, սա հենց Ձիերի համար է, իսկ գիտեք այնտեղ որ իրանց մոտ Ձին տենց սուրբ կենթանի է համարվում։ Այսպես նվիրեցին, ասացին, հուսամ մյուս անգամ Ձին կնվիրեն։ Ձին, հա, ես հիմա անհրաժեշտ է Ձին։ Ձիով կարող եք գնալ։ Արդեն Ձիով կամ քաղաք է։ Քաղաք է, հա։ Էսենց ենք դնում, հասկանում եք ինչի համար, որովհետև ձեր շնորհակների հետ խաղացողը դա հետ է խաղում։ Շունը կվնասի։ Սրանք նվերներ են, ասենց տարբեր արդյունքներով ընկերների կողմից։ Եվս մեկ արդյունք տարբեր տեղում ցան։ Պատը սպարվել են։ Վենետիկից դիմակներ եք բերել։ Հա, նվերներ են, իրենք իր նվերներ են, ընկերներ ովքեր եղել են, ընտեղից ցենց բերել են, իմանալով որ կապ ունեմ Հատվոնի հետ։ Այս ես եմ բերել, զգուշ։ Էլի Հունաստանից այդ բանով ա, իրանց աստվածներն ա եւ բաներն են, մուսաներն են ներքևն էլ։ Ցենց փոքրիկ սիրուն։ Այո, հասկանում եմ, որ նաև հին հունական դրամային կանրադառնակ մի երևի։ Հա, այս այդ դրամային եւ նաև հենց էպոսներն եմ նայում իրանց եւ Մեդեա, հա, թե Էդիպարքա։ Չէ, չէ, Իլիականն եմ հիմա հենց նայում։ Հա, չէ, իսկ բան պիեսներից։ Մեդեան, հա, հետաքրքիր է, Անտիգոնեն արել եմ, իմ դիպլոմային է եղել, բայց Ջան Անովի Անտիգոնեն։ Լավ։ Ահա։ Ձկներն են ստեղ։ Ոսկե ձկնիկ ուր է։ Ոսկե ձկնիկը չկա, որովհետև պարզվեց, որ ոսկե ձկնիկները խոտ են ուտում։ Հա։ Իսկ քանի որ գեղեցիկ ակվարիումի ցանկություն կա, ասենք որոշիկ որ ոսկե ձկնիկը թող երազանքներ չկատարեն, բայց կանաց լինի ուտում։ Իսկ կան երազանքներ, հա, որոնք են այդ 3 երազանքը։ Դե այդ 3 երազանքը ինձ թվում է, այնպես հիմնական սովորաբար նպատակներ է դառնում իրագործվում, հա։ Բայց երևի բոլորիս համար ամենամեծ երազանքը իր խաղաղությունն է։ Որ կարողանանք մնացած բոլոր ամեն ինչ իրագործենք։ Այո, ան երկուսը երևի թե կանենք, երևի խաղաղություն եւ առողջություն մնացած։ Այս վերջի տարիներին ավելացրեցին առողջությունը կարևոր կետավոր։ Միջալուս կոവിഡ്ի ժամանակահատվածում ինչ էի կանում։ Այո, կոവിഡ്ի ժամանակահատվածում մենք իսկ դաս էի անում ուսանողների հետ, մենք օնլայն դաս էինք անում, ֆիլմեր էինք նայում, միասին քննարկում էինք, հետո թատրոնով սկսեցինք չիտկաներ, ինչ որ հեքիաթներ կարդալ, ինչ որ ինչ որ ձևով փորձում ենք բացել։ Մտավախություն կար, որ երբևիցե կարող է թատրոն չբացվել։ Չթողնեն։ Ինձ թվում է բոլորը մտածել են ուղղությամբ, բայց որ մենք էլ չկարողանանք փորձանել։ Ինչո՞վ պիտի զբաղվեք Սամսոն։ Ես չգիտեմ, ճիշտ ասած ամեն օր ես հույս ունենք, որ ավարտվելու է այդ ամեն ինչը։ Այդ ժամանակ մի հատ հետաքրքիր նախագիծ արեցինք, երբ որ մի քիչ արդեն թողեցին զբաղվել, շփվել, մենք դսեղում նկարեցինք Հովհանես Թումանյանի մի քանի պատմվածներով կարճամետրաժ ֆիլմեր նկարեցինք ու դերասաններից, ովքեր այնտեղ պարապ էին կամ բանից չէին կարողանում դուրս գալ, բոլորին այնտեղ տարանք, մենք մի մոտավորապես 15 օր դսեղում ապրեցինք ու նկարեցինք կարճամետրաժ ֆիլմեր, այնտեղ դրանք էին ցուցադրում, քննարկումներ, բանը։ Ցանկություն ունեք ֆիլմ նկարելու։ Այնտեղ չէ։ Ինձ թատրոնն է լավ, ես շատ իրագեղագիտությունով ու արտահայտչաձևով հետաքրքրում։
Դա է պատճառը, որ այսպիսի փոքրիկ հեռուստացույց է այստեղը։ Այլ է, ասում ինքը հիմնականում ծառայում է երեկոյան, հենց 1 ժամ կամ 2 ժամ միանում է եւ անջատվում է նորից։ Երևի հեռուստատող այստեղ երեխա չի ապրում, այստեղ շունն է։ Հա, այստեղ արդեն զբաղվում։ Շան անկյունն է, հենց։ Մինչև հաջորդ հարցին անդրադառնալը հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.mk-ը, նաև կարող են մեզ հետևել Instagram-ում կամ մեր Telegram-յան ալիքում։ Գնանք առաջ, թե կա մի բան, որի մասին կցանկանայիք այստեղ խոսել, միգուցե գրքերի, որոնք այստեղ։ Գրքերը էլի կարող եք տեսնել, այնտեղ Harry Potter-ներն է մեծ։ Ահա։ Իմ հիմնական երկու նախաբաներն է Եգիպտոս եւ Հունաստան։ Այդտենց ամենտեղ տան մեջ կտենաք Եգիպտոս, Հունաստան ու այստեղ իհարկե Սասնա ծռերը Պոսնա։ Ուհ։ Ու եսպես ես այդտենց միջնադարով շատ եմ հետաքրքրվում, շատ եմ հետաքրքրվում այդտենց ու զենքերով, այդտենց բաներ կա հանրագիտ արաներ զենքերի, այնտեղ կտեսնենք էլ ինչ որ զենքերից բաներ։ Ուհ։ Եգիպտոսով ես էլ եմ շատ հիմա տարված, որովհետեւ մտածում եմ Կլեոպատրայի մասին ներկայացում անել, գաղտնի բացեցի։ Հա, ես երբոր այնտեղ գնացի, ոնց են մարտի գնում են, սովորաբար չի հյուրանոց են վերցնում, այնտեղ նստում են, մնում են տենց, հետո հետ են գալիս։ 15 օրից մոտավորապես 13-ը ես տուրեր եի վերցրել, լուքսորից բռնած մինչև Կահիրե ու այնտեղ թանգարաններով։ Մի օր այդ հյուրանոց հասցնեցին, դուք հանգստացաք, ասեմ, հա, ինձ էներգիա հետ ակրիվ, տենց ծովի հանգիստը ամենտեղ կա, բայց Այդ մշակութը վերջես բացահայտեցի, որ ընդունված է, որ կոբրան է, չէ՞, գծել Կլեոպատրային, բայց պատմական ուսումնասիրություններից հետո, որ ուսումնասիրեցի, հասկացա, որ ինքը իրեն թունավորել է։ Հա, թուն է խմել։ Այս այս Եգիպտոսից եւս մեկ sense։ Գնանք առաջ։ Գնանք առաջ, գնանք։ Գնանք երևի Ձեր սենյակ, աշխատասենյակ։ Աշխատակը նաև ննջասենյակ, սենց։ Միատեղ եք։ Հա, սենց։ Ահա, այստեղ արդեն Տվորչսկի բիսպարյադը կա։ Հա, այստեղ ու այնտեղ, սենց։ Մի հատ միջավայր, որ կարողանում ես գալ ու տենց դուրս փակում ես ու դու արդեն տենց կարող ես աշխատել, մտածել, չգիտեմ։ Դե պատմեք ձեր ներկայացումների մասին, հա, եւ պաստառների մասին։ Ստեղ ինչ ընթացիք, ասենք ինչ որ նախագծեր ա լինում, որ ասենք միշտ աչքիս առած լինի, այս մասում կարող եք տեսնել, ասենք գետերը որ կպցրած ա կնոպկաներով, հա։ Այդտեղ միշտ թղթերով կախվում ա առաջիկա այդ օրվա անելիքներ ինչ ունեմ անելու։ Դա այսօր Կիրակի է, այսօր։ Այսօր Կիրակի չէ, դեռ կկախվի։ Բարի։ Ստեղ հիմնականում ասենք ուսանողական տարիների ներկայացումներ, այս այդ ներկայացումն է, որ Ղազախստանում են կարել դրա փոքր ազգային տեսակն, իսկ տակը ներկայացումը, որտեղ ես խաղացել եմ, ասենք։ Հա, փաստորեն դուք ձեզ որպես դերասան եք փորձել։ Հա, ոնց։ Պետք է փորձել ու հասկանալ, որ չէ։ Ռեժիսորներ կան, որ կոնկրետ բեմադրելիս ցույց են տալիս եւ ասում են կրկնեք ինձ։ Չէ, այդ միանշանակ ոնց չեմ բանանում, փորձում եմ ավելի շատ, որ դերասանը ծաղկորցել ամեն դեպքում դերասանը միայն կատարող։ Այո, ինքնությունը չկորցնի։ Ստեղ ամեն ինչ կա, ստեղ Harry Potter-ից սկսում ա վերևի մասը։ Ահա։ Ու ստեղ նույնիսկ ներկայացումներից էս ռեկվիզիտներ կա, ասենք, սա ռեկվիզիտա ներկայացման, սա ներկայացման ռեկվիզիտա, ասենց որ գալիս են տուն, մնում են իրանք։ Իսկ ինչու է ձեր տանը։ Ինչի՞ տեղավորվել է, ասենց մնում են։ Սա Ուկրաինայի մշակույթի նախարարության մեդալը։ Ցույց տվեք Դավիթին։ Ահա։ Սա։ Ահա, բրավո։ Շնորհավորում եմ։ Մենք երբ որ Լեհաստանում մասնակցում էինք փառատոնի եւ առաջին անգամ տարանք Google-ի քիթը, երկրորդ անգամ տարանք Vogue-ը ներկայացումը։ Ահա։ Սա ինձ տվեցին Ուկրաինական մշակույթը տարածելու մեջ, որ Google-ը բեմադրելով, դե գիտե Google-ին ռուսներ համարում են ռուս, ուկրաինացի ուկրաինացի, այսպես էս ոսկի մեդալը տեղ գտավ այս ինքնաթիռի կողքն, հա, միշտ։ Հենց այս մեքենան ինչ որ տեսնում եք, այսինքն բոլորը, այսի ֆիլմ այդ որ Թումանյանը նկարեցինք, էս գիտեք ինչա, որ ֆիլմը սկսելուց միշտ էս ապսեն կոտրվում ա։ Աուտիզմ թեման ներկայացում որ արեցի, էս աուտիզմ սինդրոմը երեխեքն են սարքել նվերա իրանց կողմից։ Ուհ։ Սենց ինքն էլ միշտ ինձ աչքիս առաջա, որ իջնենք ներքևը արդեն սենց ծանոթ բան կտեսնենք, էս նվերա։ Այո, Յորիկի Արտաշեսից բաբեն ինքը խոսում էլ, ասեք միացնի։ Յորիկ ասացա։ Այո, ինքը մոնոլոգն է ասում Համլետի, սենց։ Օ։
Եվ լինել թե չլինել։ Լինել թե չլինել, լինել միանշանակ լինել էլ, առանց այդ հարցին սումա։ Սենց ու տեսեք էս ասում է, չէ։ Ինքը միշտ սենց աչքի առաջա։ Հոմերոսի իլիականն է։ Իլիականն է, հա։ Մեկ էլ ես գիրքը չգիտեմ, քեզ ծանոթացել չէ, ինձ ինձ շատ դուր ագալ, պարոն Բաբանն էր իրան խորհուրդ տվել, ինքը 23-րդ դարի ռեժիսոր է, նա սենց ռեժիսորներից։ Այո, մեր տանը կա այդ գիրքը։ Հա, ամենա սենց հետաքրքիր մասը, սենց լավ կրճատած ու միշտ հատկապես ուսանողների հետ աշխատելուց ու միշտ ուզում ես նայես իրան։ Կա Սամսոն համաշխարհային, հա, մակարդակի ռեժիսոր, թատերական ռեժիսուրայի մասն է խոսքը, որ ձեզ համար ամենաամենան է եւ նա է կատարելություն։ Այդպես կատարելություն չէի ասի, բայց կա, որ ես իրան տեսել եմ մի քանի գործերից իրա ու այսպես շատ հետաքրքիր էր, հետո իրա հետ նաեւ մաստեր կլաս եղավ Մոսկվայում ու էլի հետաքրքիր Թոմաս Օստերմայերը։ Ոնց է ինքը մտածում, ոնց է ընդհանրապես կառուցում ներկայացում, բան ինձ համար շատ հետաքրքիր էր իմ կարծիքով ժամանակակից, բայց ոչ այն իմաստով, որ տարօրինակ էր, ժամանակից մարդու ընկալելու առումով, ինքը իմ կարծիքով իմ համար սենց ամենաներից է։ Գարեջրի բաժակներ են այնտեղ։ Հա, այս Պրագայից ենք եկել։ Սա էլ իմ համար սենց կարևոր շատ բան է, նախագիծ է, այս մեկ օր հրաշքի մեջ։ Մենք իրան սկսեցինք պատերազմի ժամանակ, ինքը բարեգործական նախագիծ տեխնիկային թատրոնի հետ, ու էլի շատ մարդիկ մեզ միացան, զինվորների, ընտանիքների, երեխաների համար միշտ ամանորին սենց կազմակերպում ենք սենց միա հրաշքի օր, սենց ինքը արդեն երկրորդ տարին է լինում, հենց էս մեր առաջի տարվա սաստավն է։ Սա էս վերջի փառատոնի բուկլետն, այստեղ ամեն ինչ կա, էլի ներկայացումներից բնած միջով չգիտեմ ռեկվիզիտը։ Նույնիսկ լուսին կա այստեղ։ Նույնիսկ լուսին կա այստեղ ու բուկ կա վերևը, ասենց։ Այսպես, այստեղ ու այս սա այն գրքերն են, որոնք պետք է կարդամ, որոնք նվիրել են ինձ։ Դեռ չեք կարդացել։ Այստեղ մենակ քիզի բանն եմ կարդացել, ցիտի լայզրն ու մնացածը դեռ չէ։ Կա անելու բան։ Բարձ։ Ես Մարկ Ֆեդենի գիրքն ա, որ հիմա եմ կարդում, ինքը նույն հեղինակն է, ինչ որ Քրիստոֆերն ա գրել։ Ինքը տարբեր սենց պատմվածքներ ա մեջը։ Հիմնականում ինքը այդ դասական ու հունական գործերը ինչ որ մշակումներ ա արել։ Օծանելիքի հավաքածուն է։ Հավաքածուն։ Այնտեղ իմ սիրելի օծանելիքներից մեկն է Ջո Մալոնը։ Հա։ Այո։ Եթե Կաշի եւ Ֆեդենը, ուրեմն Եկանքստեղ, ստեղ այդ նոս առաջին ներկայացումն է, որ տենց կարելի համար ինչ-որ բան, էլի արտավազներ ստեղ նոսի մոտ, ստեղ կարելի զգաք, որ շատ հին է ինք հարդ ենց կոչերով, կարծեմ իրան նույնիսկ ինստիտուտի տենց բանից ենք ենց պոկել, վերել, այս որ տեսնում եք, սա Կարինեն է պատրաստել Բաբայան նկարչուհին, մենք տեխնիկայում ներկայացում էին կարը, իրա մեծը կար, ինքը ինձ նվիրեց տենց փոքր տարբերակը, որպես հիշողություն, սենց սասնա ծռերի բուկլետն ենց ես ներկայացումներ ներքևը այդքան ներկայացումներ չի արդեն ոչ սրան է տեխնիկայում ես ունեցի գորը վերսերս արեցինք պրեմիերան եղավ նաև մարզվում եք հա փորձում եմ հնարավորինս ստեղ էլի նվեր Հարի Փոթերի թեմայով ես այստեղ Քրիստոֆերի պաստառն ա ես ներկայացումը շատ ցենց կարևոր գործ էր մեր համար որ արեցինք ես դետեկտիվ Ալենը Արցախ Երուսաղեմ Մարկարյանի հեքիաթների ինչ մոտիվներով ու ինքը բավականին հաջող գնում է ներկայացումը։ Այդ ժամանակակից գործա, որ երեխեքը բավական ինտերակտիվ ներկայացում է ստացվել։ Ինձ երեխեքը հավեսով իրան նայում են ու ինձ դերասանները ինձ շփման մեջ են։ Ինձ խաղ ներկայացում դին ավելի շատ։ Իսկ դուք ինչպիսին եք դերասանների հետ շփման մեջ։ Խիստ եք պահանջկոտ։ Այդ դերասանները երևի պետք է ասեն ես ինձ այդքան։ Ինչը չեք ներում դերասաններին։ Ուշանալը։ Արտիստներին այս դեպքում ասենք։ Ուշանալը։ Չպիտի ուշանա։ Հա, այդ ինձ թվում է այդ երևի միակ սենց մի քիչ խանգարող հանգամանքն է։ Այստեղ ինչ եք անում։ Կարծես հա ձայնային ինչ-որ հա մոնտաժներ, չէ՞։ Չէ, հա։ Հիմնականում ես ինձ աշխատելու տեղն ա, երբ որ սենց գալիս ես, ես սիրում եմ, երբ որ ինչ-որ գործի վրա աշխատեմ, երաժշտություն անցած սենց չի էլի, որտով երաժշտությունը սենց տրամադրում ա կամ տրամադրություն փոխում ա, ու ես լավ օգնում ա, որ սենց կենտրոնանաս ինչ-որ սենց գործ անես։ Տեղից չի բան մտածես կամ ոն տենց լավ օգնում ա, դրա համար տենց փորձում ենք այս մասը սենց երաժշտական ու տենց բան սարքել։ Ավելի լավ է ազատ ռեժիսոր լինել, թե ղեկավարել որոշ մի թատրոն։
Այդ ռեկավալին իսկ ազատ լինելը միշտ պետքա որ հետաքրքիր լինի ավելի, որովհետև հա դու հիմա ես տեխնիկային թատրոնի հիմնական ռեժիսոր եմ, որտեղ մենք էլի ազատ աշխատում ենք, բայց նաև կա հրավերներ տարբերտեղ, ու այդ ամենաերևի մեծ հաջողությունն է, որ դու տարբեր մարդկանց հետ ես շփվում, իրանք են քո հետ շփվում, ու տենց հարստանում ես, ինչքան շատ մարդու, ինչքան շատ թատրոնի հետ աշխատում ես, այնքան դու ավելի դու ես հարստանում։ Այո, թատրոնի ղեկավար լինելու դեպքում շատ ավելի սահմանափակվում է ազատությունը ռեժիսորի։ Պետք է սպասարկել թատերախումբը ավելի շատ, այլ ոչ թե անել այն, ինչ ցանկանում ես, ճիշտ է։ Երևի։ Լավ, ես կարծում եմ ամեն ինչի մասին խոսեցինք, ամեն ինչ ներկայացրեցիք։ Ձեզ նոր լավ պրեմիերաներ։ Շնորհակալություն ձեզ։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Մենք գնացինք Երևան, դուք մնալու եք այստեղ։ Այսօր հա, բայց վաղ աշխատանքի արդեն Երևան։ Ինչո՞ւ զբաղվելու այսօր։ Այսօր դե քաղանք։ Հետո պիեսների վրա գործ կանելուն, նոր տեսարան պետք է արդեն բեմում վաղը փորձենք, կզբաղվենք այդ կարծերով։ Պատրաստ եք վաղվա փորձին։ Այո։ Ցտեսություն։ Հաջողություն։ Լավ օրվա շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Анушикас, артен галис, инч кцанканай рольберей. Уремен так, кабере сюсис атлантян лосос, тайландакан бринц, кагам брокколи хунгаракан, ֆրանսիական գինիկը վերցնես աճափի բերքից, 90 թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Սավա, խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Դավիթ, ձեզ մոտ ցանկություն չառաջացավ ձեր Երևանյան բնակարանը վաճառել և սեփական առանձնատուն գնել Երևանի արվարձաններում։ Դե սկսենք նրանից, որ ես Երևանի արվարձանում եմ բնակվում։ Իսկ ընդհանուր առմամբ լավ, Երևանից դուրս բնությանը ինչքան մոտ, այնքան շատ ավելի երկարակյաց, կարծում եմ։ Այո, փոշի չենք շնչի, աղմուկ չկա, ագրեսիա եւ այսպես ծանր մտնոլորտ չի լինի։ Շնորհակալություն Սամսոնին, իսկապես որ գովելի է ապակենտրոնացումը եւ քաղաքի սահմաններից մի փոքր դուրս բնակվելը։ Չէ, որ դա պարտադիր չէ, որ բոլորս կենտրոնում բնակվենք։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շավերձյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղացեք։ Ցտեսություն։